Կարող ենք գոյան ինչ հարցում եղավ։ Ուրեմն տեսեք, մեզ ընդունեց Հայկ Սիմոնյանը, մեր հարցերը լսեց, մեր բողոքները, առաջարկները, ինչպես նաև հիմա մեզ այս պահանջվում է այդ ամեն ինչը գրավոր փաստերով ներկայացնել, եւս մեկ անգամ նախկին մարվել է, եւս մեկ անգամ կներկայացնենք ու արդեն սպասենք մեր հարցի լուծմանը, քննարկումների եւ բանակցությունների արդյունքում, ուսանք որ մի բան կստացվի, այս հարցի լուծումը կտրվի։ Այդքան բան։ Դուք մտածեք ընդնան, որտեղ պետք է ձեր դիմումը գտնեն, գտան։ Մեր դիմումը գտան, ինքը ուղարկվել էր ավտոապահովագրողների բյուրո, որից հետո մեզ այնտեղ այդ որ ասացի կլոր ցեղան աղել հանդիպում ա աղել, այդ ա աղել եւ այդքանով սահմանափակվել ենք, բայց դրանով մենք չենք բավարարվում։ Այս հարցը պետքա դրական լուծում տրվի, հիմա ավել բան չեմ կարող ասել, հետագայում արդեն ընթացքում հանդիպումները որ լինեն, ես տեղյակ կպահեմ անպայման։ Ինչո՞ւ ժամկետներ սահմանվեցին, երբ կդիրեն։ Չէ, մենք տենց ժամկետներ, ռամկաներ չենք դնելու, դիմումը գրավոր ամեն ինչը, գրավոր տեսքով ամեն ինչը այսօր կան վաղը կներկայացվի, կառավարությունը հենց անձամբ իրանել դիտրվի Հայկ Սիմոնյանին ու արդեն ընթացքին կհետևենք։ Լավ, շնորհակալ եմ։